bakteri eker. A bakteri. Zeytinyağı bakın ya, zeytinyağı. Bu ne? Sarki. Dağıtma sapan be. Ne ne? Kesme. Lan sarki. Ne seçeyim? Ya. Boş ol ben. Bir daha açtım ya. Böyle. Sarki. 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 Kaan açık. Ne zaten çek daha açtı. Koy böyle. Ez daha açtı. Çek. Ya. Ne yapayım? Ne yapayım? Je rappelle Daniel, où je rappelle Daniel. Ya. Après. Alex hadi. Ne geçti? Sakin. Golünü test et. Ay kişi. Maç onları Leo. Dale kuşadı. Zek. Da, glava, lava. Lava, tenger oktogay. Da, miki çarra çarı. Bur heruktan versnes. Tere, kek ekste nol asitzet, rob. Eke kam khara naek. Ben gündakı vurdum. Gündaktere belek stetten am kane atanda seyda. Mori tarne. Aş, yes pasın aş. Gündak, gelin. Gündak tabi. Gündak, bor dekin az gündak. Hena. Daniel. Yak birin çest alı, Leo uşadı. Şato. Hay kaka. Hop. Hay çak kaka ete. Yo. Ete vay çe. Avazu. Anamı. Valentina, can da suma. Hay çak uşadı. Allah. Leo. Leo can uşadı. Gag hetari. Het. Hay kuzi. Hetel. Aram ete aram eti çi la. Leo te kangi şat mi ari. Leo te kangi. Sergo mi ari araç. Hagade. Ha Valentina. Sergo. Kosa vur du es. Asa yes e vor armen imana. Ha. Yes. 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 Şu, aslında bolon ne kadar batsı mesrum gibi bu davranışı. Savitlikleri padrasta. Şu, ayıp ayıp kazma gibi bir odruz hangi fıntı çoğunu gelin. Apreş, motik, hay, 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 Leo et. Hop. Aram bre. Muşe fe. Hemen Daniel. Apre aram. Aram bre. Çok es fırra. Gag du es. Kapela, kapela, versela. Bre. Uşadi leve. Kıtso. Sen kocan, el yes gınat sette. Aram uşadi. Daniel, du gınandı. Gaz. Gaz, meşgul etçe, gaz. Arma!
Daniel, stop! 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 Ach, Schusi! Stas, stas, stas!
Չտա, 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 ապրես, շատ ապրես, էվ, ոպ, ապրես, հա, մոտի կարը, դանին, արի գնտակի վրա, շատ իր, շատ իր, շատ իր, շատ իր, շատ իր, Արամ ջան, ում ես սպասում, մտի պլաշատկա, որ գոլ խփես։ Իե։ Եկակ դուս, մտակ երկրորդ։ Դավիթ սպասի։ Իմը բերել եք։ Արամ։ Բոլորին փոխեց։ Հավ դաստես, Իրան, ուշադի։ Մեկնա։ Նարե, կիգիշ մոտ արի։ Չէ, Իրան, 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 Հավտցի սերան։ Սի ռոբը։ Հավտի։ Բրե։ Դու ես նարեք կարել է։ Գխով։ Նեղը մնա նարեք։ Հավտ։ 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 Արա քացեք, ռոբ։ Բաղկին ջան, գտնակ եք ուրես ու դերը խորը։ Գլխով ռոբ։ Ռոբ, գլխով։ Է, Սեյրան։ Նայ, ատե։ Ատե, չենք իշտում, ատե։ Նարեք քացով։ Նարեք քացով, խաչիկ ուշադիր։ Միտո։ Գնա, նայ, տվելա, լավա տվելա։ Գնա։ Լայ, լայ, լայ։ Նորո կարել ես, նորո։ Արեք ջան, գնա, ջան, ինձ է, դայ, ռոբ ուշադի։ Ատե։ Արեք ջան, կարած գնոր ես փոստում։ Արեք ջան, սարքում։ Նորո իջնա։ Արա, քաչի քես արել է 20 համարը։ Նարեք դու եք։ Ֆրա գնա, ֆրա գնա։ Արեք դու ես։ Արա, ֆրա գնա, ասում եմ։ Գնա արեք։ Յո։ Գնա արեք։ Նոր ջան, հրաշք տվեց գնդակի։ Արեք արեք քփի։ Իե։ Ոտիկ, նարեկ, ցախով։ Այդ դրան նայարա։ Արա նարեկ ջան, հարմանացնա ոտիդ հարմացի։ Նորո ջան, լսի։ Թող սրա անցնեն։ Ի՞նչ արա, մի շատ տանում եք ռայարա։ Դեն գալուզի։ Ռոբ կոկրայնա, ռոբ, դիտի չի նարեկ։ Ոտիկ։ Է։ Ապրես։ Հետո ջան, նարեկ։ Նարեկ, ցավա ջան։ Ապրես։ Նարեկ ջան, արա քանի, հենց նստա քարա։ Քաչի կապուցի, նարեկ ջան, արա քարա։ Սպասի թոգա Սեյրան, Սեյրան գծով գնա։ Լե հետ արի Դավիթ ջան։ Եթե նարեկ դա մի քիչ գնա մաշտը, այդ է կանի ու հետը բուժ։ Ահում ես։ Դիկեն, դիկեն դու նա Սեյրան կապի, ապե։ Ապե Սեյրան։ Մտի մեջ, ռոբը։ Հավա, դու ես։ Արա նարեկ ջան, լավ էլի արա։ Արա դիկեն։ Ապե։ Օրքեստրա։ Ապրես, նարե։ Դիկեն, ի՞նչ ես։ Արա նարեք ջան, քես էս կոտալի մեջ։ Հաստատ նարեք ես ասում։ Էդի չի։ Մի մնա հետևը։ Եթե արծաթում եք մեզ։ Ռոբուշադի, Սեյրան արի տեղը։ Խաչիկ հե։ Թող այդ գարի նորո։ Խաչիկ մտի մի քիչ մեջտեղ։ Նորո դու գծով ուզի։ Դու նորո նարա։ Թողը տա նարե։ Հա նարե, գոտի կտե։ Խաչի Սեյրան։ Արի, արի, դիկեն, ես քո տարել ես, խաղա, ապրես, քցի։ Քցի գնա։ Քցի խաղա, ապրես։ Ապրես, հա։ Արա նորո ջան, գնդակին արի, հա։ Ապրես։ Դիկեն ջան, իքո, գծո։ Շտա ձեր ջան։ Պասը։ Ատե Սեյրա։ Ատե Աուդա։ Ռ
Ռոմ տեղը։ Արա գալեք։ Ռոբերտ արա, նարեք մտի մեջ հերրյակցում։ Էդգար։ Այդ նայի։ Զերո։ Լավելի արա է։ Սերանի չի։ Արա փիքի մայտա։ Հաշտ հաշուրյան։ Բրեն։ Սերա բրեն։ Սի ալք սի արա։ Հաչիկ ուզեք։ Դեղա մոտի։ Ռոբիտո։ Բրեն։ Ուզեք, ովա պաս ուզում։ Ապրեն։ Ովա պաս ուզում, նարեք ճա, մոտի կացի նարեք։ Մոտիկ նարեք, յա։ Դրասնա, յարա։ Ռոբերտ, գատ լավ հարված արեք։ Դավիթ իմա մտնում ես աշխի սա պաշպան, նարեք։ Իդեն, արակ, ինչ քնի այդտեղ։ Խփի։ Ոչինչ, Ռոբ ջան, լավ խփի։ Ռոբ տեղը։ Ռոբ ուշադիր, աչդ նայի։ Քլի, ապրես, Ռոբ դու ես մեկ։ Այի մացա, չէ՞ մի քիչ։ Ապրես, արա դեր ավելի Սերան ջան, առաջ տար այդ գնդակը։ Սերան խփում ես։ Նարեք ուշադիր աչդ, Ռոբ։ Ռոբ ուշադիր, նարեք գնա առաջ։ Քաչի գնացա աչու, այստեղ կայնի նարեք։ Քաչի մեջտեղ այդեղ պահի։ Այդ վարկյանները պահեք, էլ ինքը փոխա։ Հետ, նարեք։ Նորո շատա, ոստատը, նորո։ Սի Սեյրան, արագ։ Արագ Ռոբ ուզի։
Narek jan modikatsek paskhat, gkhom Narek. Anelues dolo. Narek gkhom. Da inko dues tum es pas. Da pas. Da pas. Robert pas. Da modikatsek. Da pas. La. Usi. Dori. Dori. Edgar. Nar pas. Amadjo. Mara istaghe Nara. Pas Narek jan. Ara Narek jan pas tu heti chi khachi. Ushe. Sena melishe. Venga, venga. Vamos, dite vamos. Sí, sí. Apres. Bre. Dale, dale, que no bre. Dao, dao. Ochi, dale, dale, vos, Robert, pas kha, Robert. Este va harto. Vamos, no, no. No, no. No, no. No, no, pai kha. Dale, kha. Ay, no, no, ya. Esta da. No, no. Ochi, ochi, ochi. Ara, que lo dinare, que sí. No, no. Que lo di. Que lo di. Que to Robert. Rabuzi. Apres gena. Dale, kalçe. Ede çim. Ama hima düşse et. Ne oluyor uzi? Robert daha bak bir sağa can. Edgar can. İçe. Kaçı ketse ina. Ne oluyor uzi? Ne oluyor? Ne oluyor? Apres he nale. Ali nale. Hiç pası da nale. Ara kaçı şimdi Ali. Nale ki bra. Nale du es. Etti meşte kaçı. Ne oluyor? Bir kere kaçı. Noi ce ce? Șapte apres. Ha jamis. Apres. Dale, Gagi caș cașman. Ha Daniel. Apres ha gaș. Șadi Leo. Noi spașan. Spaș. Hați, nar arme. Hai, dale, dale. Bre. Leo hai te văd nai Gagi. Apres. Noris. Leo can la ve, apres. Dani, Davi Kuşadi khat. Hay kuzu. Hay Kuşadi. Hay kuzi. Hay ki bir. Hay kuzi, hay ki. Apres. Hay. Hay, gina çe to hay ki, gina gırkho gol khapelu. Dani, gina tur. Direkt bay çarume. Dagi, gina ante. Դինանդը որ գերտակ է, բայց դու բարի ես, դու դինա։ Դու բարակ է դես իշտելու։ Դավայ Հայկի վրա, Հայկ, կպի այդ գնդակտերին, Հայկ ջան։ Դավիթ գլխով Ja. Hayk menna, zenna, vekka la shot. Hayk fırra gnanda, hayk zenna, geli gna. Davay Daniel, hele nuyne. Hayk da tes kapar, ah hayk. Nay, chish ta es kome, bats engne lo ba, mi zevi puti goli khpes, hayk cha. Enes dre mar kangi, shat ni gna enkom. Alek shat la. Hayk harmar kangni dramar vor kez aytets harmar eli kpi de kpi ho tokto durs ga ikka davay hani benim hayk gkhov hayk hayk da dale je mas harmar asu ara ede davay kene dashti duseke vaş dale ko Ուժը դեկե գնալա։ Խլիլը, Leo մտի մեջտե։ Այդե Leo ուշադի կարողա փորձեն էս ասրա։ Հետ արի։ Պիտախո։ Արա խպիտախո։ Շատ կապրես։ Էլի Leo։ Դաբրեն։ Գնես։ Կապի։ Արա մար կապի։ Իրա, տանես, իքես։ Ապրի Leo։ Դավիթը լխած է գաց։ Շատ կապրես, տանես։ Էս այդ Դավիթը։ Ապրես։ Ապրես։ Ապրես։
Leo, ara. Stegit, stegit ses var. Ara. Dale, dale. Same kamar, hay. Dadi, basmek basmek. Dadi, kira. Mark, get this. Da. Mark, Mark, saga. Saga. Dabar, du es, hay. Gagu, şadir, gag. Dabar, dur, dur. Apre, et daş. Ara, deme, deni, çesiz, gım daşta. Ne es, ara? Si, Davidi. Ani, ste. Ara, Davidi, can, irek, et stek, basmek, daha, can. Da. Давай. Ахи там. Гаги. Ага. Ага. Я схожу на. Дай мне телефон. Эй, Тави, Гаги. Си. Апле, синке. Лео, это. Лео, это. Ага, я апле. Лео, паса. Пара, слушай. Апле, Лео. Ара, да, вели, дай ара. Мне сейчас я хрен, мне дашь так, что ты нам. Дам тебе. Ага. Марк. Дай, Марк. Ага, Гаги, дай, тагача. Эти чеки, да. Ես ասում եմ, որ դուք եք ասում, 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 որ դուք ե
Daniel Khagin nayi. Hayk. Hayk, nayi shat es gna. Tsayte pdi ner vor khlein, Hayk jan. Hayk Daniel. Daniel. Apres pas. Daniel. Aranke. Ne harnes. Zero. Hayk, Hayk. Motik, Narek, Narek u shat dit tar sarme, Daniel. Apres. Apres khachi. Khachi jan, ikish papit, hetari Narek. Armin, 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 Monte baixo, está, está, está. Aqui, hétero, está, hétero. Apres, apres, água, apres. Monte, monte. Aram, naíng, coqui, aram. Derruba, armin. Naíng, chico, não é sei. Fala, gina, astelha, fala, gina, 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 armin, tá, gina, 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 tá. Monte. Zena, vem que chega o que está a fazer. Auda, Zena. Armin, já monte, já vem, armin, usi. Armin, usi. Apres, pai, fala. Apres, fala. Apres, fala.
Apres, hala. Koçi, koçi, koçi. Uzi, hay, hay, hay. Koçi. Apres. Apres. Ben de lan, bir Daniel, kim işte şans mutluluk tez var? Daniel, uzi. Daniel, al yarra şu hentine. Al yarra şu hentine, hay. Abre, hayır. Seyran çıkalım. Abre, patsi Seyran. Seyran duruyor. Abre, Seyran. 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 Daniel, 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 alte masum. Ya. Masus ya. İken. Ara. Apres. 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 Adam laftu, Adam. Çıktı botas. Uzi. Ya beni hayk bak hiç abi bu tere sana hi. Ya. Ho. Ne posta busa gali. Seni du hosta banca. Daştel tur çit tales. Abre, operatari. Ha, Seyna şut mu attı? Kapel araştı. Nari, Nari, Arme, Nari, kırta hep o Arme, Nari. Pası Daniel. Hele mi ginda? Hele mi ginda? Dağ, dağ. Ana Nari can nikiş papuk çes karım Arme'ne dem et tam. Kaka, motu daştel yaş, motu kaka. Apres, kışta pes, apres. Hay! Moçin, moçin, moçin! Hete ve taş vazi. Aş, araçın. Ana aşkan da araç, eli araçın araç. Pamuk tanı. Kitapet, kitapet. Apres, Seyna Bey. Apres! Pase! Apres beni yak, stop it. Ova uzum. Ova uzum. Ara Armin can, çiğe talim et lan işkana heru, ape. Nuna al, da. Hette ve taş mı şabi. Ara çin, nare. Şat ap, duyes, hayk, astıma, gine hayk. Apres, du. Al, çiş tatlı be. Hayko. Halmes, halmes. Hayko, stop be. Daniel!
ich die Dusche, Lilly! Du! Daniel, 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 halt! Abriss, halt, dann abriss! Nico, Nico, du! Abriss, pass! Aber wo ist die Dusche? Was? Da, da, abriss! Aber ist schon nicht dumm! Ja! Watch dich, lama, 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 lama! Ada, ada, kom pas te weg. Jeste bi gira pas te weg, ada. Narek Stefan, ha has gesehen, ada gat ja. Narek hätte ich. Daniel kein Heike gekocht Buse. Hat sich mit die Mächte. Wann ist Kobusi? Du, weg, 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 ada, weg. Hallo. Was ist? Oh, oh, du bist mir da für den Narek. Narek, kein Neima. Hast du mal Heike? Daniel Lucy. Abreis. Narek hätte ich ille. Nori. Wo ist das, Daniel? Daniel, nicht passi! Abriss, Achmed ist abriss! Nori! Nori! Pass! Abriss, pass! Abriss, Daniel! Schöne Sieg immer! Geh da mit dem Kicker da! Ari, Ari, Ari! Ari, Ari, Ari! Hagi, doch ganz herro! Hallo, nein, ich bin am Neid! Zur Heike, wird Heike, weiß er, wie immer da! Hey, ich hab dich nicht mehr. Du bist schon da, ach, bist du es? Kapi! Oh, ja, kapi! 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 Abriss, weiter an, den Jahr Anu-Schachtbild. Anu-Schachtbild, Anu-Bag. Anu-Schachtbild, Anu-Schachtbild. Anu-Schachtbild, Check it so fast as you can, bro. Let's go. Chadi. No, no, no. One target. Rob Jan, do it. Make fire, Rob. Rob Jan. Leo, arrasch den ab, aber die tun ihn auch noch, Leo. Robert, wenn da kein Tuning noch genau. Hey,
Հետիչի, հետիչի իրասնա, հեո գելուխը մի կախ հետիչը, սպատը կաղում է, հեսվով հետ, նարեք ստեմ ուշատ իրանա, նորո իվենա, նորո, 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 դու առաջ վիգեն, ալա վիգեն այդտես խաղատ է աղպես էլի տաղար, աշխուժ այդտես, վիգեն ճան, դավար, աղպես ես, դավար, դավար, սերգո, սերգո ճան, ում աղպես ես, վիգեն եսա, ալա վիգեն ճան, վերկաս միան, առակ վերկան, իյա, Հայ սերգո։ Գնաս։ Եղամ, թողտո դուրս գա, թողտո դուրս գա, ապրես, ապրես։ Այս լավի կորպուսը։ Կացո բայ։ Կորպուսը պաս։ Գծով ստեմ մենակա սերգո ջան, արի ապե որ կոր չես, չտա սերգոյին։ Այդ է սերգո չի։ Խաղա Վիգեն։ Արախ քրկել, այն այսրանա իր գնդակը տալիս է։ Քի տեղ ու ախ, քի։ Վիգեն ջան, ախպես որ տվել անգեր, քի լինի, գնաց խաղաս, դավայ։ Ջան գնի։ Ճիշտ թթոտան օր, Էդգար ջան, ես գնում Էդգար հետ արի։ Արա թողտա ամեն ինչը, խաղա, դու ես Սերգո։ Արա սնան նայ, ես քու իսկականի ծանք։ Ձեզ մոս մի կարա։ Սնան նայ։ Նայ վիգենը միատ, Էդգար, չես տեն, ու սերի գույն է, մենակով կայմացան տը վիգենը, խաղա։ Հարել ես, տարել է, տարել է։ Արա խաղացեք եսկո, մարա եսկո խաղացեք, վիգեն ջան։ Հագյունային, արա խաղ։ Արա վիգեն, դրա� Չէ կանգնի։ Հող Էդգարին դու ավել, դու նորոյին։ Նորո ջան, խաղա Էդգար ջան։ Համե գծով, նորոյի վրա, Էդգար նորոյի վրա, վիգեն գնա նորոյի մոտ, գնա, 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 որ կպի չեստա, գնա, դու, վիգեն այդ է, տեսար այդ է ասել։ Դավար, դու վիգեն, խաղա վիգեն, գեղա խաղա։ Վիգեն արի արա կորենա, վիգեն Հիկեն! Հաղացող, իկեն, հաղացող! Հաղացող, իկեն, հաղացող!
Prop, Leo, mă tine, Leo. Ce-i scandă, Leo, ce-aste? Apres! Esco, nu orice, ce-i sta? Vine, tu, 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 Sergio! Apres! N-ai, vine, n-ai, hai, coitele, du-te, te bate! Du-te, pune, salat! Care pochiara! Polčanes je nadšamar, Polčanes, apres! Dava, Narek, ja, daj, ha! Prop, Gelchov, Leo, Gelchov, Narek, mene hej! Ei!
ձախից խա Արտուր, ձախից է պաշտպան, այդտեղ խա։ Արմեն, մեջտեղ է խա, Արմեն։ Գնա, գնա, միջև վեր։ Դանիել ուզի, Դանիելի։ Դանիելի վրա գագիկ, Դանիել վրա գնա։ Այ Արտուր խաղա։ Աշոտ, էլի հետս մնում, ես չեմ հասկանում ինչի համար։ Ապրես գագիկ։ Շտաս մարջա, կպի ախտես, կպի մար, խաղա Արմեն, ինչ կարա։ Դավիթ, ինչի։ Դանիել ուզեք։ Ոչինչ, Արմեն։ Արմեն դենա։ Դանիել արի գծով ուզի։ Աուդա։ Դանիել գնա գոլ խփելու։ Դանիել, արա թող այդ տղա։ Ո՞վ է կրելու Դանիել ըտե։ Աշ, ըտե մոտի, աշ։ Մարդ, ես կանգնում նայում, մարդ։ Դավիթը։ Աշ։ Դավիթը։ Կպի մարդ։ Հավա Դանիել, Դանիել։ Այդ ձերո վերցրա։ Բրել։ Դե վազի Դանիել, դու Դանիել, դու վազի Դանիել։ Շատուն է։ Բարի Սերգյո։ Ապրի Դավիթը, սալը։ Գաճա։ Դերը, բայց։ Գաճա, պա։ Որը դա յառաջ է երկու։ Լավ, դա։ Չիչակ հետ Արմեն ջան, ի՞նչ, Գագիկ հետ արի։ Դարպասից է, արա Դավիթ ջան հետ արի։ Ատե Դավիթ։ Դավիթ ատե պաշ չտա, Գագիկ։ Արմեն հետ։ Արեն Դավ։ Ո՞վ ա ուզ Դավ։ Ապրես Դավ Խլիլը։ Ինչ է։ Հետ արի Գագ։ Հետ Գագ։ Գծո քցիտե շուտ էլ աշուկ։ Շադի Գագ քոննա փրա։ Աշ, հա այդտենց, այդտենց ի՞նչ ոչ։ Խաղա Մարկ ջան, արի դեմ արա։ Ախպերս, ես եթում հետևը մար։ Ապրես երկու նորից խաղա։ Գոլար Արտուր։ Խաղա Դանիել։ Աշոտ գնա ընդե։ Ի՞նչ է, հա։ Աշարի, աշարի բնե։ Ափի։ Արդե Դավ ջան լավ խփելի։ Գնա ախպերս, գնա, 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 տշի Աշոտի վրա, աշ գնա, տշի, աշ գնա։ Դանիել դու ես։ Հետ ինչ արա դավ դավ։ Բրավո դա ջան։ Հետ արի ջան։ Ստե չինում է փաստը։ Ասի Արտուր։ Ու գագիկ էս իջե։ Ապրես այնտես մի քիչ էլ առաջ։ Պետք է կանգնես։ Բան ճիշտ էս իջե, դե պայքարի։ Ապրես։ Աշ քո գնդակներնա, նորի։ Ուրա կպի գնդակների դե։ Յա։ Կպեք այդ գնդակների։ Դավիթի մոտ սուշի։ Մոտի։ Շատ ապրես, այդտեղ։ Գնա արա։ Ինչ ես անում։ Դու դաս։ Ես մի սիրա։ Ապրես։ Դա կպի գոլի։ Ապրես, հետ ապրես։ Դու աշխատի։ Գնա, մինա գնդակի, գնա։ Արա շիծ ձեզ քշում չեմ ասում։ Բրավո, դա, բայց գնում ես։ Խաղա, Աշոտ, գնա գոլ խփելու։ Ես կամ Դավիթ։ Աշ, խաղա։ Դավ գնա ինքը։ Աշ, ցավում, ավո։ Կամ ջա, խիզ վրասուր, Դավի։ Տալիս է սինա, չեմ կարում հասկանալ։ Դա։ Դա։ Աշ, ես տալու ասա։ Արմեն գոլ։ Աշ, ցավում, ավո։ Արմեն, ցավում, ավո։ Ցավում, ավո։
Հիմա կընթունի Արմեն ջան, տան առաջ խփի։ Բարաս խաղաս։ Քեզ ամենա։ Կարում ես, ապա տես չէ, լավ խաղաս։ Ուշադրին է պարտ։ Լավ բաս է։ Կարում ես աշ։ Դե խփի աշուքի, արա արա դե բաս։ Բայց շատ ջան։ Դավիթ քաննա, Միքայել առաջ գնա քաննա։ Դանիել, ես դանիո տանը տակել։ Նորից աշուտ խաղա, օթի մեջ չեք գալ։ Քնի քնի գխով Դանիելի։ Նորից խո։ Նորից։ Ապրես, Դանիել։ Գխով։ Ապրես։ Դավիթ առաջ գնա ջան։ Ոչինչ, Նորից, դավայ Նորից։ Գնդակ դու։ Ada hop, ada hopal lo. Esa, esa. Pura esa. Nare jo sura ginati sunda. Gelare sata. Artur bre. Arme tu. Daniel. Akhi David. Et vazi. Ara pa. Ara selgo. Apres. Pas tu ta gacha. Apres hash. Ara shot gel khaga ko aman e. Ya. Pas tu ara. Հաշյան, չեմ հասկանում։ Արա, թոփնում ես, ասեմ դի մրցավարի։ Ասում եմ, ասում ես կարա։ Թոփանա վազում, ինքը մրցավար, ինքը ամենաուժ է խան, ես չի որ ուզում եմ իրան հանեմ։ Կպտի Դանիել վազի է դնել։ Քլի Դավիթ, Արտուր։ Այդտեղ խաղա դե։ Ոչինչ, լավ է, գագի, լավ է, ոչինչ։ Ինչ եմ արժը, չէ՞ թե վիճակի չի կարող։ Հարի աշո։ Դավայ, հար։ Ինչքան ամնաց ենք եմ մրցավար։ Ինչքան կա։ Քանի՞։ Մի։ Ինչ է եղել։ Ելո՞ւ աշո։ Շագի շատի մի դինար, ասա կորցը։ Ապա թոփը, թոփը զորը վազում ես, ասում ես։ Արմեն։ Լավ, բացի, բայց հայկա խաղում է։ Յա, ամա, դա դա։ Շատին, Դավիթ, ինչպե՞ս էլ։ Ես սես քեզ։ Դա դա էլի արա։ Բայց Գագի լավ քցի։ Դավիթ, ճախմատով քիչ էլ տալի։ Դանիել գնա։ Դանիել, բացվի։ Քեզ։ Դուր, մարկ, մարկ, մարկ! Ապրես, Դավիթ, լավ է։ Ոչինչ, Դանիել, լավ է, ապրես։ Շատի, լավ, գրքում ես բան, Դավիթ։ Լանիոս, թող Սերգո։ Գագի գնա առաջ, ինչ ես անում, մարը դու հետ պատի խաղա։ Դայ Գագի, դեթե գալիա։ Այ մարկ ջան, լավա, ոչինչ մարկ ջան, ոչինչ ախպերես, դավալ։ Եթե այդ դրաման եմ ասում, Գագիկ ջան, որ երկար աստի խաղաս։ Ապրե Սերգո ջան, դե դուր կա Դանիելը։ Թող Դանիելի։ Թող Դանիելի Սերգո։ Հա Սերգո ջան, ուժ կա մեջդ, որ ուզում ես տա։ Սերգո, գնա։ 5 րոպե 15 հետ։ Հա, գնա առաջ։ Դավայ Հայկի վրա։ Գնա, որ 7 համարի չի դնդակը։ Դանի։ Հայկ։ Սերգո դե խաղա։ Յա! Ամեն։ Պասը։ Դակ չխոմ։ Պաստո։ Դի։ Գնա Դավիթ, գնա։ Հա։ Ախի Արմեն։ Արա դե խաղա Դանիել, խաղա։ Դու թո տշի, դամա, դամա։ Քանի պասը արա։ Ներսը մեկ իրա։ Արա Դավիթ ջան, արա քեզ էլ դու իրան կանա։ Այս դու ես դես բարձր ասում, էլի 30-ից 40 մետր եք հեռու։ Եսը թաղնում եմ ասում 10